Երկչոհի դերասանուհին Արինե Մկրտումյանը բավականին ակտիվ է համացանցում։ Նա Instagram-ին հարթակում հարց ու պատասխաններ կազմակերպել հետևորդների հետ, որի շրջանակներում նրանցից մեկը հարցեր հղել, թե որն է եղել իր կյանքի ամենամեծ դասը, ինչպես նաև ում կողմից է եղել այդ դասը։ Նարինեն պատասխանել է հետևյալ կերպ. Մամասա տվել ու շան ծեծա տվել, սուտ խոսելու համար, ճշտախոս ու անկեղծ եմ, անգամ ամենացավոտ իրավիճակում, այսպես է պատասխանել Նարինեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։